Բարև ձեզ հարգելի հայրենակիցներ, այսօր բժշկի մոտ հաղորդաշարի շրջանակներում հյուրընկալել ենք Իզմիրյան բժշկական կենտրոնի պլաստիկ վիրաբույժ, միկրովիրաբույժ Լեոն Թորոսյանին։ Բարև ձեզ դոկտոր, շնորհակալ ենք ձեր խիտ գրաֆիկից մեր ժամանակ տրամադրելու և մեր տաղավարում հյուրընկալելու համար։ Խնդրեմ։ Դոկտոր, անդրադառնանք թերևս Հայաստանում ամենատարածված քթի վիրահատության կամ այսպես ասած ռինոպլաստիկայի մասին։ Արդյոք ռինոպլաստիկան շարունակում է մնալ կանանց մենաշնորը, թե տղամարդիկ ևս սկսել են դիմել քթի վիրահատության համար։ Ճիշտ հարցեր։ Արդեն վաղուց մենաշնորը չի կանացի, որովհետև տղամարդիկ էլ մանավանդ ավելի երիտասարդ ծերունդը սկսում է հետևել իր արտաքին տեսքին, ուզում է ավելի գեղեցիկ, ավելի հմայիչ լինել և չէի ասի, որ շատ մեծ տարբերություն կա, առնվազն 1/3-ը կազմում են տղամարդիկ արդեն դիմողների։ Իսկ ինչ մեթոդներով է իրականացվում ռինոպլաստիկան, հաշվի առնելով, որ կա երկու մեթոդ, հա՞, բաց և փակ վիրահատություն, հիմնականում որ մեթոդներից են փորձում օգտվել պացիենտները։ Այսպես ասեմ, երկու մեթոդն էլ ընդունված են, դա արդեն վիրահատող բժշկի ընտրությունն է, ինքը ավելի հմույտ որ մեթոդն է օգտագործում։ Ես գերադասում եմ բաց մեթոդը, երբևիցե ես չեմ փորձել, ասենք, ցածրացնել փակը, մարդիկ կան, որ այդ մեթոդը կիրառում են և շատ գեղեցիկ արդյունավետ։ Ես նախընտրում եմ բաց մեթոդը, կոնկրետ իմ դեպքում ինձ համար նախընտրելի է դա, որովհետև սիմետրիայի կոնտրոլը, եթե պետք է լինում, ասենք, պատվաստուկն էլ դնել աճարի և ֆիքսել, բաց մեթոդը ինձ համար ավելի նախընտրելի է և ավելի կոնտրոլի ենթարկվող։ Դոկտոր, հայտնի է, որ շատերը խուսափում են ընդհանուր անզգայացումից կամ ինչ-ինչ առողջական խնդիրներից ելնելով, ուղղակի պարզապես հակացուցված է ընդհանուր անզգայացումը։ Այդ դեպքում ռինոպլաստիկան հնարավոր է իրականացնել տեղային անզգայացումով և այդ տվյալ դեպքում ինչ խնդիրներ հնարավոր է առաջանալ վիրահատության ընթացքում։ Եթե խոսքը գնում է միայն անզգայացման մասին ընդհանուր, այդպես ասած, նարկոզի, դա ուրիշ հարց, և կան հակացուցումներ հենց ռինոպլաստիկայի վերաբերյալ, դրա մասին եթե ցանկանաք խոսանք հետո։ Հաջորդ հարցը դրան էր վերաբերելու։ Այո, խոսենք հետո։ Այո, լինում են դեպքեր, որ հակացուցում կա, եթե պացիենտը ունի քրոնիկ հիվանդություններ, որի կապակցությամբ խմում է ինչ-որ դեղեր, որոնք իրանցով արդեն ցանկալի չեն նարկոզի համար, ի նկատի ունեմ ընդհանուր անզգայացման համար։ Բայց ես կոնկրետ չեմ գերադասում տոտալ, այսինքն ամբողջ ծավալով ռինոպլաստիկան կատարել տեղային, եղել են եզակի դեպքեր, եզակի, իմ 30-ից ավել տարվա կարիերայում, այդպես ասած, եզակի դեպքերում եմ ես կիրառել տեղային անզգայացում, երբ որ պետք էր կատարել օստեոտոմիա, այսինքն ոսկորների կոտրում և շտկում։ Եթե խոսքը գնում է մենակ աճարային մասի-մասին, պարզապես քթածայրը ֆիքսել, ուրիշ դիրքում ավելի նրբացնել, այո, ինչու ոչ, կարելի է դա անել տեղային անզգացման պայմաններում, դա կիրառվում է և շատ հաճախ։ Այսպեսի բան կա, որ հին վիրաբույժները ասում են նարկոզի ռիսկը և անեսթեզիոլոգները ի դեպ, նարկոզի ռիսկը երբեք չպետք է գերազանցի վիրահատության ռիսկին։ Եթե փոքր ծավալի վիրահատություն է, այո, մենք կիրառում ենք տեղային կամ ռեգիոնալ անզգացում, իսկ ընդհանուրը ռինոպլաստիկայի համար կոնկրետ ես համարում եմ պարտադիր կամ գրեթե պարտադիր։ Դոկտոր, խոսենք նաև քթի վիրահատության ռիսկային գործոնների մասին, կան դեպքեր կամ որ դեպքերում է պարզապես հակացուցված քթի վիրահատությունը ռինոպլաստիկան։ Երկու գործոն ես ասեմ, առաջինը շատ վատ տեսողություն, որտև տեսողության անկումը հնարավոր է, որպես բարդություն, իսկ եթե իսկզբանը… Հետ վիրահատական բարդություն որպես։ Հա, եթե իսկզբանը, ճիշտ է, իմ պրակտիկայում չի պատահի հետպես, բայց գրականությունում կա, որ կարող է որոշակի անկում, լինի դա ժամանակավորություն, միշտ կարող է լինել։ Այսինքն, եթե արդեն բարդ շատ վատ տեսողություն ունի իսկզբանը պացիենտը, ես աշխատում եմ հետ համոզել և չվիրահատել։ Դա կապված է հենց ոսկորը կոտրելու, այդպես ասած, օստեոտոմիաների հետ։
Այսպես թե այնպես, ինչ որ չափով լինում են արյունազեղումներ։ Նույն արյունազեղումը կարող է տարածվել դեպի ակնակապիչ և ճնշել ակնագնդի, տեսողական նյարդի վրա և այլն, որը ցանկալի չէ, այս տեսականորեն կարող է պատահել։ Դրա համար վատ տեսողություն ունեցողներին ես աշխատում եմ չվիրատել, համոզել, հետ համոզել և այլ։ Իսկ այլ առողջական խնդրի դեպքում, երբ զուգակցվում է երկրորդը այդ կուզենա ասել, եթե պացիենտը ունի արյան մակարդելության խնդիր, ու յուրաքանչյուր վիրահատություն այդ դեպքում ռիսկ է, նամանավանդ կտի պլաստիկան, եթե որ լորձաթաղանթները իրանք իրանցով կարող են արյունահոսել։ Լինում է դեպքեր, որ մարդիկ քրոնիկ պարտավոր են օգտագործել անտիկոագուլանտներ, այսինքն պրեպարատներ, որոնք ազդում են արյան մակարդելությանը, ճնշում են դա, դա որոշակի հիվանդությունների ժամանակ, ասենք սիրտը վիրահատելուց հետո կամ ստենտավորելուց հետո սրտային անոթները, կորոնար անոթները, եթե մարդ ի սկզբանե ունի առողջական խնդիր և ստանում է այդպեսի պրիպարատներ, բնականաբար դա էլ է հակացություն։ Ուրիշ հարց, իմ կոլեգաները կարող են իմ հետ համաձայն լինել կամ չլինել, բայց ես կասեմ, երբ որ խոսքը գնում է առողջության և կյանքի միջինից բարձր ռիսկի մասին, իսկ ռինոպլաստիկան իրանց ինչ է ներկայացնում։ Եթե խոսքը գնում է շնչառության մասին վերականգնել, այո, դա բժշկական ցուցումներ են, իսկ յուրաքանչյուր էսթետիկ, այսինքն արտաքին տեսքը ավելի բարելավելու, գեղեցկացնելու վիրահատություն, դա կներեք քմահաճույք է, որին պացիենտը գնում է ռիսկով կամ չի գնում ռիսկով, յուրաքանչյուր բժիշկ պարտավոր է ներկայացնել ռիսկերը, ինդիվիդուալ, ամեն մարդու դեպքում ինչ ռիսկ կա։ Եվ իմ կարծիքով կան դեպքեր, որ պետք է խստիվ հետ կանգնել էսթետիկ միջամտությունից։ Իմ կարծիքով ես այդպես եմ համարում, 5 կլասիկ։ Այսինքն, դոկտոր, մինչ ռինոպլաստիկա սկսելը, հա, գործընթացը մի շարք հետազոտություններ են իրականացվում։ Այնպես չի, որ այսօր որոշեց հիվանդը կամ պացիենտը, հա, գնալ կթի վիրահատության և հաջորդ օրը գնում է միանգամից պարկում է վիրահատական սենյակում և սկսվում է վիրահատությունը։ Թողինձները, վիզաժիստները, կոսմետոլոգները, ուղղակի մի բան ասեմ, ես ունեմ շատ լավ ընկերներ, ի դեպ վիզաժիստ, վարսավիր և այլն, սալոն կրասատի չի վիրահատությունը, յուրաքանչյուր վիրահատություն դա ագրեսիվ միջամտությունը, այս կամ այն ծավալի։ Դրա համար մենք սկսում ենք նախևառաջ զրույցից, տեսնել, շատ ներություն ի սկզբանե մարդ ադեկվատ է մոտենում իր վիրահատությանը, իր ռիսկերին, գնահատում է, որ դա ինչ-որ քայլ է, որի համար ինքը ոչ միայն բժիշկը, նաև պացիենտը պատասխանատու է, պետք է հասկանա, որ գնում ես քայլին, ճիշտ է, հա, մենք բոլորս ցանկանում ենք և բնականաբար ստանում ենք այդ ռեզուլտատը, հա, եւ այլն, բայց կան ռիսկեր, որ մարդին պետք է իմանա։ Երկրորդը, ոչ մի պացիենտ պետք է չթաքցնի, եթե ունի խնդիր, իհարկե մենք հետազոտում ենք, հայտնաբերվում է, աստված ոչ արասցե, ասենք ինչ-որ թաքնված պրոբլեմներ, քրոնիկ հիվանդություններ, արյան վարակումներ, հնարավոր է լինեն, մենք հետազոտում ենք, բայց եթե պացիենտը ազնիվ է, ինք ազնվորեն պետք է խոստովանի, որ ասենք թե պետք լինի ինչ-որ ուրիշ ձևի պետք է կատարվի անազգայացում ընդհանուր, ուրիշ նախընտրելի տարբերակներ ընտրվի կամ անհրաժեշտ դեպքում նախավիրահատական բուժում ստանա, նոր գնա այդ ռիսկին։ Ինչ հետազոտություններ են իրականացնում։ Հետ ես սկսեցի բանից, զրույցից, որ սկսած այդ մարդը ինչպես է աճել, հոգեբանորեն նախապատրաստել և տեսնել արդյոք ինքը պատրաստ է, թե ոչ։ Հետազոտությունները մանրակրկիտ, սկսած արյան խմբից, հեմոգլոբինից, վերջացրած լյարդի երիկամների ֆունկցիայով, արյանի ֆունկցիաները ստուգելով, բնականաբար սրտի աշխատանքի նկարագիր, թոքերի ռենգեն հետազոտություն, որովայնի ուզի հետազոտություն համարյա թե բոլոր դեպքերում ընդհանուր անզգացման, այնպես որ մանրակրկիտ հիվանդը պետք է հետազոտվի, որ հարկ եղած դեպքում նա ստանա համապատասխան նախապատրաստում վիրահատությունից առաջ, նոր գնա վիրահատության, կամ եթե կան լուրջ հակացություններ, ապա դա քննարկվի։
Դոկտոր, խոսենք հետբիրահատական շրջանի մասին, երբ է քիթը, այսպես ասած, ստանում վերջնական տեսքը եւ հետբիրահատական ընթացքը առհասարակա ցանկացած բժիշկ մասնագետ նշում է, որ ամենակարևորը ոչ թե վիրահատությունն է, այլ հետբիրահատական ընթացքը, հա։ Հետբիրահատական ընթացքում ինչ կանոններ կան, որոնք որ պետք է պահպանի ռինոպլաստիկայի ենթարկված անձը, եւ ի վերջո երբ է ստանում այդ քիթը հիմնական իր ամբողջական տեսքը։ Նախևառաջ նախավիրահատական արդեն պետք է ասել, որ ինչպես նշեցի, եթե պացիենտը օգտագործել է որոշակի դեղամիջոցներ, այդ թվում նաև ջերմի չեսնող, ցավ հանգստացնող հակաբորբոքային, որոնք են նույն ասպիրինը, ասենք թե, եթե հիվանդը պացիենտը օգտագործել է դա, ապա մոտավորապես 12-14 օր պետք է հետաձգվի վիրահատությունը։ Այդ ընթացքում կարող են լինել ավելի մեծ է տոկոսը արյունահոսությունների, եթե կա արյան մակարդելության անկում կամ քրոնիկ այդ մարդը օգտագործում է, ասենք սրտային խնդիր ունի եւ օգտագործում է կարդիոասպիրին, ասենք թե։ Ուրեմն առաջինը, որ երկու շաբաթ առաջ որոշակի դեղամիջոցներ չի կարելի ընդունել։ Նու բնականաբար նախ խորթ օրերին, ու չգիտեմ, դա թթու, կծու, ալկոհոլ եւ այլն կամ ինչ որ գերածախս, ինչ որ էներգիայի շատ ակտիվ լինել, ու ցանկալի չէ։ Ինչ կապված է հետ վիրահատականին։ Արդեն պարտադիր երկու շաբաթ հակացուցված է, լինի դա հարմնամարզություն, ու տրենաժորնի զալ, լողավազան, սպորտ, անգամ ինքնաթիռ նստել, որովհետև ջերմաստիճանի եւ ճնշման կտրուկ տատանումները նաեւ կարող են վերել արնոստ։ Առհասարակ կատարածված կարծիք, որ ռինոպլաստիկայի հիմնականում դիմում են աշնանը եւ ձմռան սկզբին, ամռանը առհասարակ ասում են, որ հակացուցված է, դուք որպես մասնագետ կուզենայի այս առումով եւս ձեր գնահատականը ճանաչնեիք։ Կոնկրետ մենք ոչ մի հակացուցում սեզոնային չենք դնում, շատ հազվագյուտ դեպքերում, ու եթե ջերմաստիճան ասենք 40 եւ ավել, իհարկե եւ այտուցը եւ առնահոսությունների վտանգը իհարկե ավելի շատ է, շատ բարձր ջերմաստիճանի ժամանակ, բայց բնականաբար եւ մենք ենք զգուշացնում, եւ խելամիտ պացիենտը երբեք չի դուրս գա արևի տակ այդ ժամանակ, եթե տանը կա ինչ որ կլիմա կոնտրոլ կամ օդափոխանակիչ եւ կանդիցիոների նկատի ունեմ, ինչու ոչ, բայց էլի եմ ասում, որոշակի ռիսկ կա շատ շատ շոքի ժամանակ, 40 եւ ավել։ Իսկ երբ է վերջնական քիթը իր տեսքը ստանում։ 2-3 շաբաթ հետո պացիենտը արդեն կարող է տեսնել, ու արտակին իր քիթը իրենց ինչ է ներկայացնում։ Բնականաբար դա էլ է քննարկվում մինչև վիրահատությունը, կան ծրագրեր, որով կարելի է ցույց տալ մոտավոր վեկտորները փոփոխությունը եւ այլն։ Իդեպ դա էլ ասեմ, ոչ մի ծրագիր չի կարող տալ 100% այն, ինչ որ կարող է հնարավորություն ունի ստանալ վիրաբույժը, որովհետեւ կոմպյուտերով կարելի է ստանալ ամեն ինչ, ինչ ցանկանաք կարելի է ստանալ, բայց արդյոք դա հնարավոր է թե ոչ։ Եվ նույն համակարգիչը եւ ծրագիրը չեն կարող հաշվի առնել։ Մաշկի հաստություն, որակ, էլաստիկություն, ոսկորի որակ, նախորդում տարած տրավմաներ, այդ ամեն ինչը իհարկե ազդում է։ Եվ շատ ճիշտ պետք է քննարկել եւ գալ ինչ որ ընդհանուր հայտարարի, ինչ ենք ցանկանում ստանալ, որովհետև շատ անգամ լինում է, ասենք, վիրաբույժը գտնում է, որ ճիշտ լավ, շատ գեղեցիկ ռեզուլտատ է ստացել, բայց պացիենտը ինչ-ինչ պատճառներով դժգոհ է, կամ հակառակը, բժիշկը կոնկրետ ես մեկ-մեկ լինում է, ինքը իր թերությունները ուզում գտի մանգա, բայց ասենք պացիենտը երջանիկ է։ Վերջնական տեսքը մենք համարում ենք առնվազն 7-8 ամիս, անգամ տարի, տարի ու կես, որովհետև մենակ արտակին այտուցը չի, մինչև հյուսվածքները լրիվ նորից ինտեգրացվեն, լինեն համահունչ, նույն ասենք թե վերնոսկրի աճարը կամած-կամած իջնի, ու այսպես ասեմ, միկրոմակարդակով, բջիջային մակարդակով տարի-տարի ու կես վերջնական ռեզուլտատն է, բայց 7-8 ամիսն էլ է հերիք արդեն ճիշտ գնահատելու համար։ Այսինքն 2-3 շաբաթվա ընթացքում խոսեցինք ուղակի կապտուկները, այտուցներն են, այտուցները իջնում են արտակին, ու տեսքը ինչ է իրանից ներկայացնում արդեն պարզ է, ուղիղ է, երոզած անկյունն է, նեղել, այն է եւ այլն արդեն երևում է։
Դոկտոր, իսկ եղել են դեպքեր, երբ օրինակ այդ նախավիրահատական այդ հետազոտությունները իրականացվել են եւ պարզվել է, որ ըստ էության պացիենտը որևէ հակացում չունի, որևէ խնդիր չունի, բայց հենց վիրահատության ընթացքում են իհայտ եկել խնդիրներ, բարդություններ։ Նման դեպքերի հաճախ եք հանդիպում։ Գիտեք ինչ, եթե պացիենտը ազնիվ է, ներկայացնում է իր խնդիրները, արդեն պետք է այդպես խնդիր չունենա։ Եթե պատշաճ կատարվել են բոլոր հետազոտությունները, ընդհուկ ես գրեթե միշտ անպայման եմ համարում, եթե ունեմ միջնապատի շնչառության հետ կապված խնդիրներ, այսինքն ես չէ, պացիենտը ունի շնչառության հետ կապված խնդիրներ, նամանավանդ եթե նախորդ ինչ որ հիվանդություններ տարել է, ասենք սինուսիտներ, այդ թվում հայմորիտ եւ այլն, անպայման կատարվում է կոմպյուտերային տոմոգրաֆիա։ Գերադասելի է, որ բոլորն անցնեն այդ հետազոտությունը։ Նու ասենք, եթե զուտ աճարային մասին է խոսքը, քթածայրի կամ շատ փոքր ծավալով վիրահատություն պետք է կատարվի, շնչառության խնդիր չունի պացիենտը, լավ, հասկացանք։ Բայց եթե լայնածավալ, ամբողջ ծավալով ռինոսեպտոպլաստիկա պետք է կատարվի, ես գերադասում եմ, որ անպայման լինի նաև կատե հետազոտություն, կոմպյուտերային տոմոգրաֆիկ հետազոտություն, քթի խորոչի եւ հարակից խորոչների։ Այդ դեպքում, գիտեք ինչ, եթե մարակրկիտ պացիենտը հետազոտվում է, ինքը ոչ մի բան չի թաքցնում, այդպես ռուսերեն ասած նախոտ կա, պրոբլեմ վիրահատական, ու եթե բնականաբար վիրաբույժը ճիշտ տիրապետում է տեխնիկաներին, բոլոր, ապա պետք է չլինի։ Իսկ նա այսպես ասեմ, էլի բժշկությունը մաթեմատիկա չի, ամեն ինչ էլ կարելի։ Իհարկե։ Իդեպ ինքն իրանով ընդհանուր ազգացումը նարկոզը ունի շատ եւ շատ ռիսկեր, բավականին շարան կամեց բարդությունների ընդհուկ մինչև նա։ Եվ այն է մեր այդպես խնդիրը, որ մենք պարզապես ճիշտ պլան մշակենք հետազոտության, իմանանք ունի արդյոք պացիենտը խնդիր թե ոչ, եւ վիրաբույժի եւ անեսթեզիոլոգի խնդիրն է դա։ Եվ ասենք թե եթե հետազոտությունների ընթացքում ինչ որ մի բան հայտնաբերվում է, բնականաբար ավելի խորանալ, ավելի մարգակերտի դրբար տվյալ օրգան համակարգը ավելի լուրջ հետազոտել։ Ես էսպեսի բան ասեմ, էլի, բժիշկը լինի պլաստիկ վիրաբույժ, անեսթեզիոլոգ, կարդիոլոգ թե մանկաբույժ, պետք է միշտ մնա բժիշկ։ Դոկտոր, որքան է տևում վիրահատությունը, հա, ռինոպլաստիկան, եւ ինչքան ժամանակից հետո է արդեն հիվանդը ազգայացումից կամաց-կամաց դուրս գալիս, մաքսիմում եւ մինիմում ժամանակահատվածը։ Նո, անեսթեզիոլոգական հարցերին ճիշտ կնի անեսթեզիոլոգ պատասխանի։ Վիրաբուժական տևողությունը փակերի դեպքում իհարկե ավելի կարճ է տևում, ասենք մի ժամում, մարդկա ժամում կեսում, մարդկա մի քիչ ավել կամ պակաս, իդեպ դա ինդիվիդուալ դեպքերից էլ է կախված, եթե տարած տրավմաներ կան, եթե երկրորդային վիրաբուժություն է, եթե պետք է պատվաստուկներով հավաքել, ասենք նույն կմախքը, քթի եւ միջնապատի, բնականաբար դա ավելի ընդհուկ մինչեւ 3.5-4 ժամ կարող է տևել վերականգնողական վիրահատությունը։ Վերականգնողական, եթե կա տրավմա, կա նախորդ վիրահատություններ, կա ոսկրային կամ աճարային դեֆեկտ, որը պետք է լրացնել, այսինքն նորից սկսած այդ կմախքից, քթի եւ միջնապատի վերջացրած փափուկյուցվածքներով պետք է ինչ որ բան վերականգնել, բնականաբար դա ավելի շատ է տևում։ Կլասիկ, այսպես ասեմ, փակ դեպքերում տևում է ժամ-ժամուկես, բաց դեպքերում 2 ժամ եւ ավել։ Իսկ Հայաստանում առհասարակ ռինոպլաստիկան մաչելի է։ Ուրիշ երկրների հետ համեմատած չափազանց մաչելի։ Ես ինքս աշխատել եմ Ռուսաստանում, ես ինքս ծանոթ եմ եւ եվրոպական, ոչ միայն ես, պացիենտները շատերը, նամանավանդ եթե իրանք գալիս են արտ երկրից վիրահատվել Հայաստան, բնականաբար եթե հաշվենք, որ այդ մարդիկ գալիս են օտար երկիր, պետք է միտեղ ապրեն, իսկ որակը տոմս առնեն եւ այլն, որակական, գիտեք ինչ, գուցե որոշակի տեխնոլոգիաներ մեր մոտ մի քիչ ուշ են հասնում, բայց հասնում են, այսպես ասեմ, եթե մարդիկ նախընտրում են գալ մեր մոտ Հայաստան, ոչ միայն ձեր խոնարհ-ծառայի, այսինքն իմ կոլեգաների մոտ, շատ ու շատերի մոտ մարդիկ կան, որ գիտեմ մեծամասնությունը արդ երկրի են, հա, դա նշանակում է, որ մեր մասնագետները, մեր բժշկությունը ունի ինչ որ բարձր որակ, որ այդ դեպքում մեզ դիմում են արտերկրի քաղաքացիները։
Իսկ մաչելիությունը, այո, չափազանց մաչելի է համեմատած Եվրոպայի, Ամերիկայի հետ եւ բավականին մաչելի է համեմատած Ռուսաստանի հետ։ Իդեպ այնտեղ էլ տարբերություն կա, ես խոսքը դնում եմ մակարդակով լուրջ կլինիկաների մասին, ոչ թե Դոկտոր, մենք զրույցի սկզբում նշեցինք, որ դուք ոչ միայն պլաստիկ վիրաբույժ եք, այլ նաև միկրովիրաբույժ, կխնդրեի նաև մի փոքր բացել փակագծերը, ինչ ասել է միկրովիրաբույժություն եւ ովքեր են այսպես ձեր պացիենտները։ Պացիենտները բավականին զգալի մաս է, այսպես ասեմ։ Ինչ ասել է ընդհանրապես պլաստիկ եւ վերականգնողական վիրաբույժություն։ Մեր մասնագիտությունը իդեպ կոչվում է այդպես։ Մենք խոսացինք ռինոպլաստիկայի մասին, որը մի մասն է էսթետիկ վիրաբուժության։ Էսթետիկ վիրաբուժությունը, այսինքն, որը կախված է արտաքին տեսքը ավելի բարելավելու, գեղեցկացնելու մասին է խոսքը։ Դա կազմում է որոշակի մասը պլաստիկ վիրաբուժության։ Բավականին առելի քանակ դա վերականգնողական վիրաբուժությունն է։ Յուրաքանչյուր դեֆեկտ, լինի դա բնածին, այրվածքի հետևանքով, տրավմայի հետևանքով, շտկելը դա արդեն պլաստիկ վիրաբուժություն է։ Դա կարող է լինել մաշկային, փափուկ հյուսվածքային դեֆեկտ, դա կարող է լինել տրավմա, նյարդերի, ջրերի, մկանների վնասվածքով։ Այ մենք մոտեցանք միկրովիրաբուժությունը։ Անոթները, նյարդերը վերականգնելը կատարվում է օպտիկական խոշորացույցով։ Լինի դա ակնոցի տեսքով խոշորացույց, թե մանրադիտակ, արդեն բավականին լուրջ եւ բավականին թանկ սարքավորում, որը իդեպ Իզմիրլան վերջկական կենտրոնն ունի թե նա։ Դա մեթոդ է։ Միկրովիրաբուժությունը, դա այսինքն կիրառում ենք հատուկ նուրբ գործիքներ եւ օպտիկ խոշորացույց։ Դա կոչվում է միկրովիրաբուժություն։ Այդ մեթոդը կիրառում է եւ պլաստիկ վիրաբուժություն, եւ ակնաբուժությունում, եւ նեյրովիրաբուժությունում, եւ տարբեր ուրիշ մասնագիտություններում։ Ես փորձեցի բացատրել, ինչ ասել է պլաստիկ եւ վերականգնողական վիրաբուժություն, էսթետիկ վիրաբուժություն եւ որպես մեթոդ կիրառվող միկրովիրաբուժություն։ Դոկտոր, եւ նաեւ մեկ հարց, առհասարակ յուրաքանչյուր վիրահատություն, թե կուս շատ այսպես առաջին հայացքից թեթև վիրահատություն ունի իր նրբությունները եւ բարդությունները, ամեն անգամ վիրահատական սենյակ մտնելիս ունեք որևէ նշանաբան, որով առաջնորդվում եք վիրահատության մտնելիս, մասնավորապես բարդ վիրահատությունների դեպքում, երբ գիտեք, որ դրսում սպասում են հիվանդի հարազատները եւ առաջինը, որ վիրահատությունից դուրս է գալիս, նայելու եք նրանց աչքերին։ Հասկացա։ Ուրեմն փորձեմ ձեզ շտկել։ Չկա թեթև։ Յուրաքանչյուր կա մեծ ծավալ եւ փոքր ծավալ։ Հա, փոքր ծավալը բնականաբար եւ տեխնիկապես ավելի հեշտ է շատ անգամ եւ ավելի քիչ են հնարավոր բարդությունները փոքր ծավալի դեպքում, ինչքան մեծ ծավալ, ինչքան մեծ, ասենք, ժամանակ, երկար ժամանակ բնականաբար ավելի բարդ է եւ ավելի ռիսկ, ռիսկը մեծ վիրահատության։ Գիտեք ինչ, յուրաքանչյուր դեպքում անգամ իմ ստաժով, եթե նամանավանդ վերականգնողական վիրաբուժության մասին է խոսքը, եթե ես պետք է ներխուժեմ մարդու վերջույթը եւ բացեմ այս կամ անոթը կամ նյարդը կամ մկանային համակարգը, ես անպայման մի հատ եմ ոչ թե հեռախոսով, այլ մի հատ թերթում եմ 30 տարվա ատլասը։ Այդ այդպես, գիտեք ինչ, ամեն վիրաբույժ երևի ունի գաղտնաբար, աղոտք կամ ինչ-որ, չգիտեմ, մի բան որ անում, ես սկալպելով խաչակ ընկնում եմ։ Շատ լավ։ Դոկտոր, եւ ամփոփելով մեր զրույցը, կուզենամ դուք որպես մասնագետ, որպես պլաստիկ վիրաբույժ, ձեր խորհուրդը այն մեր քաղաքացիներին, ովքեր դիմում են ռինոպլաստիկայի ոչ թե փարկաստո որևէ խնդիր ունենալու հետ կապված, այլ պարզապես էսթետիկ միջամտության համար։ Հասկացա, ինդիվիդուալ մոտեցում էլ եմ կրկնում։ Ինդիվիդուալ։ Կան դեպքեր, որ ես նայում եմ, ախր ուրիշը գալիս է նմանքից ստանալու համար, աղջիկ ջան, դու եկել ես արդեն այդպիսի քթով, ինչ ես ցանկանում։ Ուշադիր լսում եմ, լինում է դեպքեր, համաձայնում եմ, լինում է դեպքեր, ասում, գիտես ինչ, քույրիկիդ, մայրիկիդ, աղբորդ, պապայդ, մեկն ու մեկի հետ արի։ Տեսնեմ, իրոք, նու հնարավոր է ինքը ունի ոչ միայն այդ խնդիրը, այլ ինչ որ հոգեբանական, չէ, հոգեբանական, ինչ որ ստրեսային վիճակ, որից դու զգալու դեպքում նա կարող է մոռանալ իր ակտիվ մասը։ Մի տարբերակ։ Երկրորդը,
Բնականաբար խոսքը չի գնում արդեն սկզբանը գեղեցիկ թի մասին, այլ դեպքեր կան, որ ասենք ինչ որ լինի դա ռինոպլաստիկա, թե ականջախեցիների պլաստիկա, օտոպլաստիկա, թե ինչ որ որոշակի վիրատությունից հետո մարդը, պացիենտը լինում է աղջիկ թե տղա, կապ չունի, ավելի ինքնավստահ, ինքը վստահ է, որ ինքը տեսք ունի, ինքը դու կատարել ես վիրահատություն, բայց ազդել ես իրա ուրույն ինչ-որ այդ հոգեկան ստատուսի վրա, իրանք ավելի հաճույքով են, ավելի ժպտեր ես են շփվում մարդկանց հետ, իրանք ավելի վստահ են անում ամեն ինչ, լինի դա աշխատանք, թե շփվում մարդու հետ, հենց որ այո, էսթետիկ վիրահատությունը սերտաճած է հոգեբանության հետ։ Շատ շնորհակալ եմ դոկտոր, հետաքրքիր մասնագիտական զրույցի համար։ Thank you.